տեղեկություններ կան Սյունիքից են ստացվում եւ սրա մասին նաեւ խոսել է Կապանի խոշորացված համայնքի ղեկավարը, որ Փայլասարից եւ Քաչասարից համենայն դեպս որոշ հատվածներում թշնամու զորքը հետ է քաշվել եւ առնվազն 20 օր թշնամու զորք այնտեղ չի տեղակայվում։ Նախ հաստատում եք այս տեղեկատվությունը թե ոչ եւ եթե այդպես է, այդ դեպքում ինչու՞ մեր հայկական զորքերը չեն վերադիրքավորվում։ Ստացվում մենք մի ամբողջ տարի երազում ենք այդ մասին, որ թշնամին առանց արյուն հեղելու պիտի հետ քաշվի։ Շնորհակալություն։ Ես կարճ կպատասխանեմ եւ կպատասխանեմ նույն կերպ, ինչպես պատասխանել եմ անընդհատ։ Եթե կարիք լինի ստանալու ճշգրիտ տեղեկատվություն, բնականաբար այդպիսի կարիքը միշտ կա, հետևեք պաշտպանության նախարարության, որպես այդ ոլորտի պատասխանատու ստորաբաժանման գերատեսչության լրատվական ծառայության տարածած հաղորդագրություններին։ Եվ ցանկալի չէ, նորից կրկնելու եմ նույն միտքը, զինված ուժերի, տեղաշարժերի, դիրքերի վերաբերյալ այսպիսի բաց հանրային քննարկումներ ծավալել։ Հիմա դուք ինձ կասեք, ինչ հերքեք կամ հաստատեք։ Գոնե թշնամու զորքի հետ քաշվելու մասով։ Կխնդրեմ հնարավորինս մեր զինված ուժերի և մեր անվտանգային խնդիրների մասին քիչ խոսել։ Ուղղակի խնդրում եմ, հիմա մի բան ուղղակի կասեմ ի ուրախություն մեզ, չնայած ադրբեջանական կողմը անընդհատ տարածում է իբրև հայկական կողմերը դիմում են սադրանքի, հայկական կողմը դիմում է սադրանքի, կրակոցներ կան, ի ուրախություն մեզ, դուք էլ եք տեսնում, որ վերջին շրջանում հարաբերականորեն կայուն է։ Այս մտքով, այս խոսքով ավարտենք այս տնտեսական ցանցի մասին, որ ԱԱՀ-ն հայտնաբերել էր զինվորականների մասին, չեն նկատում բարձրաստիճան զինվորականներ, արդյոք հարցակնություն կանչվել են, պաշտպանության նախարարությունը ինչ տեղեկություններ կարող է տալ։ Նորից ես հնարավորինս փորձում եմ ամեն ինչի մեջ դնեմ ճշգրիտություն և դրամաբանություն։ Գոյությունի նախաքննության մարմին, նախաքննական մարմինը, եթե ԱԱՀ-ի քննչական ծառայությունն է, կարող եք տեղեկատվություն ստանալ իրենցից, ու ցանկալի է, որ իրենցից ստանաք, որովհետև գոյություն են կարգավիճակներ։ Հիմա ես եթե ասեմ, մեկին կանչել են, միգուցե որպես վկայի են կանչել հարցակնության, բայց թյուրընկալմամբ այդ խոսքը վերափոխվի և դառնա, որ ունի կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակ։ Դրա համար նախաքննությունը այդ ամենի չի պատասխանը կտա։ Այստեղ բաց թողնում չկա նախարարության աշխատանքի, եթե զինվորականներ են ներգրաված։ Ուրեմն, բնականաբար բաց թողում կա, սակայն այդ հարցերի պատասխանը կտա քննությունը։ Իսկ այդ առանց կարգավիճակը նշելու պարզապես ասեք, եղել են բարձրաստիճան սպաներ դնաց շարքում, առանց ասելու վկայ են գուցե կամ եթե նույնիսկ ունենամ հստակ տեղեկատվություն, ես զերծ կմնամ նման հարցի պատասխանելու, որովհետև քննության ընթացքում հրավիրվել են, ենթադրում եմ, նաև հրավիրվելու են բազմաթիվ քաղաքացիներ, ինչպես նաև զինվորականներ, և եթե նախաքննական մարմինը հարմար գտնի հրապարակել տեղեկատվություն ինչ չափով, որ հասանելի է հանրությանը, ինքը անպայման զերծ չի մնա, բոլորին կիրազեցի։ Եվ այն չափով տեղեկատվությունները, պանայում, ինչով է պայմանավորված 400 դոլարով երկրի վերաբերող տեղեկությունները թշնամուն տրամադրել է, դուք ինչպես եք որակում և ինչի մասին է սա, որ փորքային ներողություն, ես ամաչում եմ, այն ինչպես որակում եմ, տեսախցիկների առջև արտահայտեմ, բայց չխախտելով ամեղության կանխավարկածը, եկեք ես դեռ չորակեմ, բայց որպես մարդ, որպես հայ, որպես քաղաքացի, ես ուղղակի չեմ կարող որակումս այն ինչի մտքում կա հնչեցնել բարձրաստիճան։ Այդ ուղղակի պետական ինչ ապարատի մասին է խոսում, թե ոչ։ Ես տեղեկացված եմ, տարածված տեսանյութից որոշակի այդպիսի տեղեկատվություն իր մեջ պարունակում էր, որ նաև այդ օրին է տեղեկատվություն տրամադրվել, չեմ կարող հետևանքներին գնահատական տալ, թե տված տեղեկատվությունը ինչքանով է հետևանք առաջացրել, սակայն միայն այն միտքը, որ կարող է զինվորականը կամ ուղղակի Հայաստանի քաղաքացին ինքը կարողանա քնի, երբ չգիտեմ մենք ինչ կարող է փիլիսոփայական բանով ասեմ, բայց մենք
բոլորս, ովքեր դպրոցում սովորել են, ուրիշ արժեքներով են դաստիարակվել եւ Ռաֆու Սամվելի օրինակով դաստիարակվելու պարագայում տեսեք ինչ մեթոդ կիրառվեց այդ ստեղծագործության մեջ։ Եկեք մի վերջին հարցը պատասխանում եմ։ Գլխավոր շտաբի պետը դառնում է փաստորեն նոր օրենքով փոխնախարար, առաջին տեղակալը։ Դեր չի դառնում, դա օրենքի նախագիծն է։ Իզուր են տեսնում քաղաքական բաղադրիչ, ամեն ինչը դա ընդհանրապես պաշտպանության նախարարություն, զինված ուժերի շտաբ։ Բայց սա ստացվում է ենթակա է նա։ Հիմա էլ է ենթակա, պաշտպանության նախարարի ենթակա է, որովհետև զինված ուժերի գլխավոր շտաբը ենթակա պետական մարմին է պաշտպանության նախարարության կազմում։ Իսկ փոփոխությունները ինչպես յուրաքանչյուր կառույցում, թե դա կլինի պաշտպանության նախարարություն, դա կլինի պետական այլ մարմին, անընդհատ իրականացվող մոտիվացիան, աշխատանքի ֆերացման արդյունքում կարող գնահատել, թե ինչի համար են օրենքի մասին չի հարցը կադրային քաղաքականության, կարծում եմ, որ փոփոխությունները ինքնանպատակ չեն եւ նպատակ են հետապնդում ավելի աշխատանքը արդյունավետ դարձնելու։ Իսկ այդ օրենքի նախագիծն էլ դեռ քննարկման փուլում է, նաեւ մենք առիթ ենք ունեցել ազգային ժողովի մեր գործընկերների հետ քննարկել ամբողջ պրոցեսը եւ այդ ամբողջ փոփոխությունը իրականացվում է բացառապես շրջափակման միջով անցնում։ Մենք իրավիճակ փրկեք, մենք հասկացանք զինված ուժերի մարտունակությունը եւ պաշտպանության նախարարության աշխատանքների արդյունավետությունը ապահովելու ուղղությամբ։